Օրինակ Հովիկ Աղազարյանի օրինակն էլ դրա բաներից մեկն է, որ մարդու, ասենք, չգիտեմ, գրագրությունը, նամակագրությունը վերցրել բաժանել էին եւ, ասենք, ազգային ժողովի նախագահը հայտարարում է, որ բա հələ դուք տեսնեք, կարդայիք մի հատ դա ինչ է եւ այլն, ինչ ազգային ժողովի նախագահ։ Բայց այդ բոլոր, ասենք, չգիտեմ, մարդու փոքրամասնությունների, եսիմ ինչ իրավունքներ եւ այլն բան, այդ ամբողջ իրանց խմբակցությունը այտենց ՀԿ-ներից կազմված մարդիկ են, որոնք դրանով միշտ գրանտ են ստացել, չգիտեմ ինչ են ստացել, բայց ոչ մեկ չվեր չկեցավ ասի, որ ասենք ոնց կարելի է մարդու, չգիտեմ, անձնական տեղեկությունը, չգիտեմ, կողմնորոշումը, եսիմ ինչ եւ այլն թիրախավորել ու այսպես ամբողջ պետությամբ ղժել դրա վրա կամ, չգիտեմ, իշխանությամբ։ Նիկոլ Փաշինյանը դա տպել է տվել, բաժանել է բոլոր բաներին ու ոչ մի, ասենք, հրաժարական, ոչ մի, ասենք, ներողություն, ոչ մի քրեական գործ, ոչինչ չեղավ։ Այսինքն սա իրականում, ես չգիտեմ, հատակը ծակել անցել ենք ներքև։ Ու ինչ որ, ասենք, դեսպաններ եւ այլն ասում են, որ Հայաստանում ժողովրդավարություն է։ Խելագարվելու բան։